Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, հարգելի այլինակիցներ, ես ելույթի իրավունքից օգտվեցի, որովհետև ճիշտ ասած իմ գործընկերը նախագիծ ամենայն մանրամասնությամբ ներկայացրեց, բայց ես մեկ այլ խնդրի վրա եմ ցանկանում ուշադրություն հրավիրել, որովհետև կարծում եմ հանրությունը պետք է տեղեկացված լինի. Հրայր Թոմասյանը, երբ որ սահմանադրական դատարան է եղել, մի խորհրդական է իր մոտ նշանակել որպես խորհրդականի մի անձի, Գրիգոր Մուրադյան անուն ազգանունով։ Պարզվում է, սույն անձը հունիսի 25-ին հարցազրույց է տվել հեռուստաընկերություններից մեկին, հայտնի շրջանակների հետ փոխկապակցած հեռուստաընկերությունին, որը այստեղ այդ հարցազրույցի ընթացքում Հայաստանի իշխանությունների, այդ թվում Հանրապետության նախագահի հասցեին տարատեսակ վիրավորանքներ, լուտանքներ հնչեցնելու տեսանկյունից, կարելի ասել մոլագարության աստիճանի է, ասում է այս լեքսիկոնը սույն անձի, բայց չի թաքցնում, օրինակ 18 թվականի Թավշյա հեղափոխության նկատմամբ ապելություն է տածում, այսինքն ըստ էության մեր ժողովրդի նկատմամբ է այդ ատելությունը տածում եւ այլ վայր, այսինքն սա ամենը նույնիսկ ես կասեմ, որ այս դեպքում զուտ այդ լուտանքների վրա ուշադրություն պետք չի դարձնել ու նույնիսկ վիրավորվել դրանից մեր կողմից մեղք կլինի, բայց այստեղ այդ այնքան տարված է խոսում, որ խոսքի մեջ մի այսպիսի արտահայտություն է անում, որը ես պիտի մեջբերեմ բառացի մեջբերման սկիզբը։ Մեկ փակագից բացեմ, ՍԴ ռազմավարությունն էր ոչ մի դեպքում չընկրկել և ամենակարևորը հարկադրել, որպեսի այս իշխանությունները միայն հակաիրավական, հակասահմանադրական ու պետական հեղաշրջման միջոցով հասնեն իրենց նպատակին։ Հասկանու՞մ եք, խոսքը գնում է հանրային ծառայողի մասին, Հայաստանի Հանրապետության հանրային ծառայողի մասին, ով պետական ջյուջեի միջոցներից աշխատավարձ է ստանում, ով Հայաստանի Հանրապետության ժողովրդի վճարած հարկերի հաշվին աշխատավարձ է ստանում, մարդը ասում է, որ իրենք, չգիտեմ այդ ում էլ իր հետ, ասենք այդ ովքեր են Հայաստանի իշխանությունը, այսինք ժողովրդի ազատ կամ արտահայտմամբ ձևակերված իշխանությունը ինչ որ բան հարկադրելու մարտավարություն են իրականացրել։ Հիմի ինձ ուղակի հետաքրքիր է, տրյալ անձի Հայաստանի իշխանություններին ամենքեր վնասելու այդ մոլուցքը մինչև ուր ա գնացել։ Ի վերջո գործ ունենք հանրային ծառայողի հետ, որը, եթե չեմ սխալվում, նաև պետական գաղտնիքների ծանոթանալու որոշակի թույլտվություն ունի։ Այս անձը Հայաստանի իշխանություններին վնասելու իր ձգտումը մինչև ուր է իրականացրել, մինչև ուր է պատրաստ իրականացնել։ Այսքանը, ուղղակի սա անթույլատրելի է, սա էր ցանկանում տեղեկացնել, այսքանը։